Բարև ձեզ։ Ես Մայիս Վարդանյանն եմ եւ որոշել եմ ֆիլմ նկարել այն մասին, թե ինչ է լինում, երբ տղերքով գնում են քաղաքից դուրս ուտել խմելու։ Ես դիակին ավտոյից անելեմ, որ տրակի իրան բան չլինի։ Հասջան բարև համովս։ Ոնց չես հավատում։ Մի ռոպե գնամ սարերը նկարեմ գամ։ Ես լուրերի համար ես նկարում։ Չէ, ուղղակի։ Մեկը ամեն ինչ ասելու եմ։ Հիմա ուզում եմ գնամ Ռուսաստան, բայց կնիկս մեղ կա։ Չեմ ուզում մենակ թողամ ես ճյուղու։ Արխային գնա ապո, ես քո կնգանը ճանաչում եմ, նա մենակ մնացողը չի։ Տրվողը մի ամբողջ օր յուբկա է հագնում։ Պայմանավորվեցինք։ Բայց ոնց ես ասում։ Հիմա ինչ անեմ, կրվել եմ, պտի հագնեմ։ Բարի օր ձեզ։ Բարի օր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ոնց ես մենձացել այդ տղա, այն որ նոր էր ծնվել փոքր էր։ Եկեք, մենք էլ նստոն ենք սեղան նստել։ Հա դու նրանցից ես արա։ Եսեք ելեք մեր անարատ գեղը պղծեք։ Տղեք սիրարվել եմ, աղբյուրի մոտ տեսա, ոնց որ կայծակը խփեր, մի սիրուն էր, հրաշքեր։ Ուրեմն մի բան անելա պետք։ Պատրաստ եմ փսակվեմ, այս գյուղում մնամ, տարին մեկ անգամ մեր տուն դարձ գնամ, խոտ հնձեմ, փետ ջարդեմ, նույնիսկ հող վարեմ, գիշերները քեզ համար բաչատա պարեմ, դու չես աշխատի, միշտ կմնաս տանը, ես կկարկատեմ իմ ճղված թումբանը, ես… Ինչ թումբան արա… Հարա հերը ժորիկն է… Որ ես ինչ փորձանքի մեջ եք… Հունվարի 2-ից դիտեք կինոթատրոններում Հենրիկ Քոչարյանի անմոռանալի օր ֆիլմը։ Ես հորս նկարը ուղափոխել։